Ուրդեր, լավ, ես չեմ ասում, որ լիցք հատավենք, որովհետև ես չեմ կարծում, որ ես լրացուցիչ բացասական լիցքերի արձ։ Չէ, դուք պտի լիցքավոր եք, մենք պտի լիցքատավենք։ Որովհետև նրանք, ովքեր ինչ ճանաչում են, գիտեն, որ 11-ն շարունակ մշակույթը իմ Սևեռումի այսպես դաշտում է և նույնիսկ այդտեղ դժվար է քաղաքականություն, քաղաքային առաջնահերթություններ դնել, բայց ինձ մի փոքր Մխիթարից Հայությանի վերջին անկեղծությունը, խոսելու այն մասին ռազմավարության բացակայության մասին, այո, որտեվ անհարմար է, մենք հիմա նստենք բյուջեի քննարկման ժամանակ, որոշենք հայագիտությունը սա է, նշարենք ֆիզիկայի հետ եւ այլ եւ այլն։ Եվ ես ուզում եմ նորից գնալ ամենակարևոր մի հարցին, որի մասին շատ եմ խոսել, վստահ եմ դուք էլի դուք լսել եք, այդ մշակույթի ոլորտի եւ նաեւ ինչու՞ չէ կրթության մեջ ռազմավարության, ռազմավարական նպատակադրումների սահմանման անհրաժեշտությունը։ Երբ որ մենք ունենանք այդ սահմանումները, ինչը վերաբերում է մշակույթի ամբողջ ոլորտին, կրթությանը եւ այլն, չունենք ըստ էության, որը նաեւ օրենքի պահանջ է, այդ դեպքում մեր որոշումները ըստ էության չեն լինի այդքան կամայական, երբեմն անձնական ճաշակով պայմանավորված, կամ մեր անձնական հայացքների կամ մեր աշխարհայացքով պայմանավորված։ Ես էլի եմ մնում այն տեսակետին, որ մեզ հատկապես մշակույթի մեջ, իսկապես ռազմավարական նպատակադրումների սահմանում անհրաժեշտությունն է, եւ այդ պարագայում կիմանանք, կճշտենք Հայաստանի համար, որ ունի այսքան ռեսուրսներ, այսքան բնակչություն, մշակութային ո՞ր ոլորտի վրա պիտի շեշտադրում անենք, կինոյի ոլորտի, չգիտեմ, ի՞նչն է անհրաժեշտ, կատարողական արվեստներում որը, բայց քան որ մենք չունենք այդ ռազմավարական պլանավորումը, ըստ էության շատ հաճախ մեր պլանավորումը նաև վերահսկելիությունից է դուրս մնում եւ նաև առաջնահերթությունների սահմանումից։ Սա ըստ էության ոչ այնքան բյուջեի ֆինանսական թվերի հետ էր կապված, որքան հայցակարգային խնդիր էր, որի մասին ես էլ եմ խոսել եւ կխոսեմ, քանի դեռ մենք չենք ճշտել մեր ռազմավարական նպատակադրումները։ Շնորհակալ եմ։ Ուզում եք արձագանքել։ Այո, վերջին այս ձեր հարցադրումը շատ փիլիսոփայական բովանդակություն ուներ, երբ որ դուք, հա, ուրեմն կա հավատ, կա գիտություն, արանքում փիլիսոփայություն, հիմա մենք ունենք, հավատում ենք մեր գործողությունների ճշմարտությանը, կա օբյեկտիվ իրականություն, հիմա մենք ասում ենք, ունենանք, տեսեք ինչ է, էլի ասում, ասում ենք, այն որ ունենանք ռազմավարություն, ամեն ինչ պարզ կլինի, արդյոք, պետք է սահմանենք, պետք է հասկանանք, էլի, ինչ բովանդակություն պետք է դնենք այդ բառը, ռազմավարություն բառը, շատ հենց հնչեղ և հետաքրքիր բառը և հաճախ օգտագործվող, հաճախ, արդյոք, ցանկացած ոլորտում պետք է կամ հնարավոր է ունենալ ռազմավարություն։ Ես մշակույթի նկատիչունը, ոնակ երիտասարդությունը կամ մեկ այլ։ Սա տենց ակնհայտ հարց չի, որը միանգամից պետք է ասել այո կամ ոչ։ Եվ այո կարող եք, հա, կփիլիսոփայեն, ես ձեզ հրավիրում եմ, որ բանով քննարկենք մահանգամանորեն։ Մեզ շնորհակալ եմ լայվ մտ։ Միայն շնորհակալ կլինենք ձեր աջակցության համար, իշա մեր բոլորիս մշակույթի, մեր ազգային մշակույթի։ Շնորհակալ ենք, պարոն Նախ։